es que sabe empachar será espesa. Será espesa dar nehojoto o astvatsain. Era zogneri hamacharake ta saharbatsov zarkumenatsavi. Zarkumenatsavi. Será espesa se mashkenatsukum dasume migits. Yev napatak dartsnum hoknakits avem patchare. Pacciare u duces la lis du vor sunundă sanțan chihete și potel chiar cum e duces ca rohas canal te ies inciuem bairi să avem pacciare. Եվ դու չես կարող հասկանալ թե ես ինչու եմ վայրի, եւ ինչու եմ ես լալիս այսպիսի խոշոր արցունքով, ինչու մեջքից մեջ հաճույքն է ապրում, եւ օրենքն ապրում իմ կողերի մեջ, իմ կողերի մեջ. Հոգին իմ բաց է ու մերկ է որպես մերկության նկար, նա պարուրված է ամոթ խացությամբ եւ մեր ոտքերին, մեր թիթեղերն են խճճվել, ահա խճճվել, ահա. Եվ ես հարցում եմ անում Աստծուն, ինչու եմ տխուր, ինչու ես չեմ կարող թողնել վերքերս, վերքերս տան վրա. Արևն ինչու է պայլ պլում է ռու, ես ծիծաղների մի պից է իդեմքիտ, եմ հույսի կատիլ, համպույր է ես մի որի տողոցը, սահում է մեջ կնիվար, սահում մեջ կնիվար. Ներիրինց ես քեզ ծավ եմ պատճարել, ին երազողների համաճարակ է տասը հարվածով զարկում ենա ծավին, զարկում ենա ծավին, զարկում ենա ծավին.